Թեման շարունակենք հեռանկարի տաղավարում, ես այժմ խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանին։ Շնորհակալություն Քրիստինե, այժմ իմ զրուցակիցն է լինելու Չինաստան-Եվրասիա ռազմավարական քաղաքական հետազոտությունների կենտրոնի ղեկավար, Չինաստանի հայկական համայնքի ղեկավար Մհեր Սահակյանը։ Շնորհակալություն, պարոն Սահակյան։ Շարունակվում է Հայաստանի պաշտպանության նախարարի այցը Չինաստան, եւ ակնհայտ է, որ Չինաստանը պատրաստ է, ցանկանում է համագործակցել Հայաստանի հետ նաեւ ռազմական ոլորտում։ Որն է Չինաստանի շահագրգռվածությունը։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերքի համար։ Երկար տարիներ Հայաստանի եւ Չինաստանի հետ եղել է որոշակի ռազմական փոխհարաբերություններ։ Այսինքն պետք է հիշենք, որ հայ ազգի սպաները երկար ժամանակ մեկնել են Չինաստան, այնտեղ կրթություն են ստացել, վերադարձել են, մեկ գործուղվել են նաեւ ռազմական բժիշկները։ Բայց ինչպես եթե անդրադառնանք ձեր հարցին, թե որն է Չինաստանի հետաքրքրությունը Հայաստանում, կարող եմ պատասխանել այսպես, որ յուրաքանչյուր զենք արտադրող երկրի համար հետաքրքիր են նոր շուկաները։ Հայաստանը գտնվում է պատերազմի մեջ եւ հնարավոր է, որ Չինաստանից է սկսի մեծ քանակությամբ զենք գնել։ Այստեղ պետք է մենք հասկանանք, թե ինչպիսի զենք ունի Չինաստանը եւ ինչպիսի զենքերը պետք գնել Չինաստանից։ Եթե հասարակ զենքերի գծով, այսինքն տանկեր, հրթիռներ, հրետաններ Չինաստանը հետ է մնում ԱՄՆ-ի եւ ռուսական արտադրանքից, ապա նորագույն տեխնոլոգիաներով արտադրված զենքերը, օրինակ նույն անոթաչու թռչող սարքերը կամ ինչպես ասում են դրոնները եւ ռոբոտացված տեսակի զենքերով Չինաստանը բավականին առավելություն ունի մի շարք երկրներից, եւ եթե մեզ հաջողվի այս գծով փոխհարաբերություն սկսել Չինաստանի հետ, ինչու՞ չէ, սկսել նաեւ նույն դրոնների թռչող անոթաչու սարքերի արտադրությունը Հայաստանում, ապա երկուստեք փոխշահավետ համագործակցություն կսկսվի։ Դուք ասացիք շուկա, հսկայական Չինաստանը եւ փոքրիկ Հայաստանը։ Այդ փոքրիկ Հայաստանը կարող է Չինաստանի համար շուկա լինել։ Մենք ներկայումս ինտեգրվել ենք Եվրասիական տնտեսական միություն, եւ եթե Հայաստանում սկսվի արտադրվել իմ նշած զինատեսակները, նույն ռոբոտացված տեսակները եւ անօթաչու թռչող սարքերը, ինչը Ռուսաստանում նոր է սկսվում, ապա հենց նույն Հայաստանից կարելի է Եվրասիական տնտեսական միության շուկաները զենք ծայրահեղել։ Եվ մենք պետք է հիշենք, որ Հայաստանը շատ մոտ է Մերձավոր Արևելքին, իսկ Մերձավոր Արևելքը միշտ եղել է զենքերի սպառող շուկա, այսինքն Հայաստանում հավաքված զենքը հետագայում կարող է նաև վաճառվել Մերձավոր Արևելքում։ Ընդհանրապես Չինաստանի շահագրգռվածությունը մեր տարածաշրջանում ոչ միայն ռազմական, ընդհանրապես տնտեսական, ռազմաքաղաքական, չգիտեմ, աշխարհաքաղաքական ո՞րն է։ Կովկասում նկատի ունեմ։ 2013 թվականին Չինաստանը սկսեց 1 գոտի 1 ճանապարհ ծրագիրը, իսկ դրա մեջ մտնող մետաքսի ճանապարհը անցնում է նաև մեր տարածաշրջանի շատ մոտ, եւ Չինաստանի նպատակներից մեկն է ներդրումներ կատարել տարբեր երկրներում եւ այստեղ կամաց-կամաց տնտեսական ազդեցություն ստանալուց հետո ունենալ նաև քաղաքական ազդեցություն։ Ինչու՞ չէ, Կովկասը գտնվում է կարևոր ճանապարհների քարուղիում, եւ այստեղ որոշակի տնտեսական եւ քաղաքական ազդեցությունը յուրաքանչյուր երկրի համար շատ հետաքրքիր է։ Մենք պետք է հիշենք նաեւ Թուրքիայի գործոնը։ Թուրքիան երկար տարիներ խառնվում էր Չինաստանի ներքին գործերին, դա Սինջան նահանգն էր, որտեղ մեծամասամբ բնակվում են ույղուրներ, եւ եթե մենք կարողանանք Չինաստանն այնպես ներկայացնել, որ օգնելով Հայաստանին դուք ամրապնդում եք նաեւ ձեր թիկունքը, այսինքն մենք այստեղ զբաղեցնում ենք թուրքական երկու երկրներին, Ադրբեջանին եւ Թուրքիային, եւ նրանց դուք կտրում եք Սինջանից։ Այսինքն այն ներդրումները, որոնք Չինաստանը անում է Հայաստանում, դրանք ոչ թե տնտեսական, այլ ավելի շուտ քաղաքական շահեր են հետապնդում։ Դուք ինքներդ նշեցիք, որ Հայաստանի շուկան շատ փոքր է, ես պետք է համաձայնեմ, եւ Հայաստանը կարող է դիտարկվել Չինաստանի կողմից որպես քաղաքական նշանակություն ունեցող երկիր։ Այն որ մեր այսպես ասած հակառակորդները նույնն է որոշակի առումով, թե այսօր եւ թե ընդհանրապես խոսվում է, եւ մենք նույնիսկ ավտոբուսների վրա, չէ, կարդում ենք, որ անհատույց օժանդակություն Չինաստանի ժողովրդի կողմից։ Ինչու է Չինաստանը վարում նման քաղաքականություն, այսինքն նվերների, հա, կոպիտ ասած։ Սա չինական փափուկ քաղաքականությունն է, այսինքն սա ոչ միայն Հայաստանին են հասնում այսպես ասած նվերները, այլ բազմաթիվ այլ երկրների, Աֆրիկայում է երկար տարիներ նա օգնություն ցուցաբերում տարբեր երկրների, նույն Ասիայում։ Սրա միջոցով Չինաստանը ցանկանում է տվյալ երկրներում փոխել իր իմիջը եւ ցույց տալ, որ ինքը օգնող պատասխանատու ուժ է։
ընդհանրապես եթե վերցնենք այնուամենայնիվ տնտեսական զուտ, տնտեսական գործոնը, ինչով Հայաստանը կարող է հետաքրքիր լինել Չինաստանի համար։ Երկար տարիներ ապրել եմ Չինաստանում եւ այնտեղ տեսել եմ մի բան։ Այնտեղ օթի աղտոտվածությունը հասնում է մեծ ծավալների, եւ դրա պատճառով հողը եւ սննդամթերքը միշտ չէ որ մաքուր է, եւ չինացիներն էլ հիմա նրանց ձեռքը փող կա հարստացել են, գիտեն այս խնդրի մասին, եւ շատ ժամանակ հենց իրենք խանութներում գնում են, հարցնում են, թե ինչ ներմուծված ապրանք կա, որ այսինքն մաքուր հող ու ջրից են բերել, եթե մենք կարողանանք այստեղ չինական գյուղատնտեսությանը վերաբերող ներդրումներ վերցնել, այստեղ գյուղատնտեսական ապրանքներ արտադրել եւ սա արտահանել Չինաստան, ապա մեծ շուկա կունենանք, նույնն է մսամթերքը։ Եթե չինացիներին հաջողվել է, ասենք, ոչխարի, խոզի, հավի, բադի մսի հետ խնդիրները լուծել, ապա նույնը տավարի միսը այնտեղ մեծ պահանջարկ ունի եւ իրենցն էլ բանի պետք չէ, եթե այս բնագավառն է Հայաստանում զարգացում ապրի, այսինքն մեզ մենք դա զարգացնենք, կարող ենք հետագայում շատ մեծ հաջողությամբ այս սպառել չինական շուկայում։ Ես ենթադրում եմ, որ Հայաստանը իր արտադրական հզորություններով կբավարարի չինական մի գյուղի պահանջները, գյուղատնտեսության։ Եթե մի նահանգ էլ սկսենք այս ապրանքը ուղարկել, սա մեզ շատ լավ կլինի։ 50 միլիոն, 60 միլիոն, 70 միլիոն մարդ է, չէ՞, ամեն մի նահանգում ապրում Չինաստանի։ Իհարկե։ Հայերը Չինաստանում, հա, հայկական համայնքը ինչով է զբաղվում, այնտեղ կան ոչ հայաստանցի, այսինքն ավելի հին, այսպես ասած, հայեր։ Ավելի հին հայեր չկան, քանի որ երբ կոմունիստական կուսակցությունը 40-ականներին եկավ իշխանության եւ ստեղծվեց Չինաստանում կոմունիստները իշխանության անցան, այս ժամանակահատվածում հայերը սկսեցին դուրս գալ, քանի որ հայերը մեծամասամբ բիզնեսով էին զբաղված եւ ինչպես նաեւ ԽՍՀՄ-ում սա այնքան էլ գովերգվող բաց չէր Չինաստանում եւ սկսեցին լքել Չինաստանը։ Չինաստանում հայկական համայնքը նոր պատմություն ունի։ Չինաստանի հայկական համայնքը որպես կազմակերպություն գրանցվել է 2013 թվականին Հոնկոնգում, մինչ այդ եկած հայերին, որոնք կբաժանեի 3 մասերի՝ սփյուռքը հայեր, այսինքն արևմտյան երկրներից մերձավոր ավելքից եկած հայեր, այսինքն կան ոչ հայաստանցին։ Այո, իհարկե, նրանք մեծամասնությունն են կազմում։ Այսօր նրանք մեծամասնությունն են կազմում, քանի որ նրանցից շատերը ավարտել են նույն արևմտյան երկրների ԱՄՆ, Կանադա, Մեծ Բրիտանիա լավագույն բուհերը, իսկ չինացիները այդ երկրների լավագույն բուհերը ավարտածներին միանգամից հրավերում են իրենց կազմակերպություններում բարձր պաշտոններ են տալի, մեծամասնապես այդպիսի հայեր են այնտեղ հավաքված, փյուրք հայերի մեջ կան նաև մերձավոր արևելքից որոշակի բիզնեսմեններ, երկրորդը հայաստանցիներն են, մեծամասնապես ուսանողներ կամ ժամանակին ովքեր սովորել են Չինաստանում, նրանք գալով Հայաստան շատ դեպքերում գործ չգտնելով վերադարձել են, օգտագործել են իրենց դիպլոմն ու չինանի իմացությունը եւ աշխատանք են գրել։ Երրորդ մասը դա ռուսահայերն են, Ռուսաստանից եկած հայերն են, որոնք նույնպես քիչ թիվ չեն այնտեղ։ Եվ ինչով են նրանք զբաղվում։ Կազմակերպված է համայնքը։ Ես պատկերացնում եմ միլիարդանոց Չինաստանում դժվար է կազմակերպել, հա, մի քանի հազար, քանի հոգի են դիտեմ։ Թիվը հասնում է 600-ի։ 600 հոգի։ 600 հոգի։ Սա ծրվ այս հայերը ծրված են ամբողջ Չինաստանով մեկ, բայց քանի որ ինչպես նսեցի, կրթական ցենզը, մագարտակը բարձր է, շատ արագ են ինքնակազմակերպվում։ Շատ արագ են ինքնակազմակերպվում, երբեմն նույնիսկ զարմանում են, թե 600 հոգով ինչպես հնարավոր է որոշակի մեծ գործեր անել, ինչը նախկինում եղել է։ Ինչ գործեր։ Նույնը ցեղասպանությանը վերաբերող հարցը, երբ մենք 2015 թվականին համայնքը շատ մեծ միջոցառում արեց, այսինքն նրանք էլ ունեն Նանջինգի ցեղասպանության տանգա, պետք է հիշենք, որ սա շատ խիստ երկիր է եւ այնտեղ ինքնաբուխ հավաքներ եւ սա հնարավոր չէ կազմակերպել, բայց մեզ հաջողվեց կապել հայոց ցեղասպանությունը նրանց Նանջինգի կոտորածների հետ, այսինքն մենք բացատրեցինք, եթե միջազգային հանրությունը դատապարտեր հայոց ցեղասպանությունը, ապա ճապոնացիները չէին կատարել այս կոտորածները նույն Չինաստանի Նանջինգ քաղաքում։ Մենք գնացինք, այնտեղ ունեն շատ մեծ թանգարան, ինչպես մենք, այդտեղ մեծ միջոցառում արեցինք, ներկա են չինացիները, հենց մեր խնդիրը չինացիներին ասելն էր, ոչ թե հայերով ինչ որ փոքրիկ տեղ հավաքվել ու խոսելը, այլ հենց նրանց սա մասին տեղյակ պահել։ Հետո մեծ համերգասրահն էինք վերցրել, այդտեղ մեծ հայկական դասական երաժշտության համերգ տեղի ունեցավ, հայկական կերպարվեստը ներկայացվեց, այսինքն փորձեցինք ցույց տալ, որ ոչ թե ինչ որ կոտորված ազգ ենք, դեն նետված, այլ ունենք մշակույթ, վերածնունդ ենք ապրել եւ ահա եւ մեր մշակույթը։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ Չինաստանի Եվրասիա ռազմավարական քաղաքական հետազոտությունների կենտրոնի ղեկավար, Չինաստանի հայկական համայնքի ղեկավար Մհեր Սահակյանը, ես առաջարկում եմ տեղափոխվենք մենք հորիզոնի տաղավար, որտեղ հաղորդումը կշարունակի Քրիստինեն։ Շնորհակալություն Արամ, ես կշարունակեմ, սակայն գովազային ընդմիջումից հետո։